Մենք նորից ուղիղ եթերում ենք, մեզ կարող եք հետևել Հայերի ակումբի YouTube էջում։ Ես այսօր ունեմ բացառիկ հյուր, ասեմ, որ ինձ համար շատ դժվար է այս զրույցը վարել, երկու առումով, նախ ես գործ ունեմ հիմա խոսքին, մտքին տիրապետող բանաստեղծ մարդու հետ, բացի այդ, ինձ համար նաև շատ դժվար է և երեկ առաջորն էլ, այսօր էլ կարծում եմ վաղն էլ շատ դժվար է խոսել մարդկանց հետ, ովքեր և առաջին պատերազմին, և ապրիլյանին, և այս վերջին պատերազմի ժամանակ կորցրել են իրենց զավակներին։ Պարոն Մանուկյանը կորցրել է իր որդուն Վաչագանին ամսի 7-ին, նա կդառնար 30 տարեկան։ Ծանր, շատ մեծ, կորուստ և ցավ։ Ես հիմա պիտի խնդրեմ, պարոն Մանուկյան, մի փոքր եկեք հիշենք ինչպիսին էր ինքը, այդ օրերին ինչ մտքերի մեջ էր, ինչ տագնապների մեջ էր, ինչպես այդ որոշումը կայացրեց, ինչ լուր էր գալիս ռազմի դաշտից, այնտեղից, վերջին լուրը ինչպիսին էր և ընդհանրապես հիմա ինչ եք զգում։ Շնորհակալություն, հարգելի Անժելա, ես պիտի ասեմ, որ իսկապես իմ կյանքը բաժանվում է երկու մասի, միջև Վաչագանի ուրեմն պատերազմ մեկնելը և նրանից հետո այլևս երբ ինքը չվերադարձավ։ Ես մի առիթով ասել եմ, որ ես իրեն կորցրեցի և բոլորը իրեն գտան։ Նա այդ օրերի որոշում չէր, որ կայացրեց և գնաց պատերազմ։ Նա ամբողջ կյանքում էր իրեն որպես զինվոր պատրաստում և կապ չունի, ինչ ոլորտում կլիներ, պատերազմ կլիներ, թե չէր լինի, ինքը համարում էր իրեն իր ազգի նվիրյալ զինվորը, ով ոչ թե բառով էր զինվոր, այլ պատրաստ էր և զոհողությունների գնալ, պատրաստ էր ամեն գնով իր հայրենիքին ծառայել և իր հայրենակիցներին նաև։ Իր ընկերների վկայությունները կան, որոնք պատերազմում են եղել իր հետը, մարտական գործողությունների են մասնակցել և միշտ զարմացած են ներկայացնում այդ ամենաթեժ տեղերը, տեղանքները, իր մխրճվելը, մարդ վարելը և խաղաղ պահերին ինչպես է կարողացել նաև ինժեներական մասով պիտանի լինել, ինչպես է կարողացել նոր խրամատներ ստեղծել, տվյալ դիրքին համապատասխան, ինչպես է ընտրել բաց խրամատները թողնելը և բլուրների թիկունքում այն զինվորների համար, ովքեր պիտի հանգստանային, ինչպես է կարողացել նրանց, ովքեր հիասթափություններ ունենալով դիրքերը թողել և ուզեցել են վերադառնալ, անվանական կամ բոլորինը տղաները եկել պատմել են, պարզապես ինքնաձիգերը նետելով կամավորականները փորձել են հեռանալ 10-15 րոպե զրույցից հետո, ասում է, դիմացները կտրեց, կանգնեց, 15 րոպե զրույցից հետո նրանք այլևս վերադարձան այդ դիրքերին։ Ես Վաչագանին գիտեմ, որ դա կարող էր անել, որովհետև ինքը իր օրինակով էր ծառայում և պարզ մի բան էր ասել։ Գիտեք, մենք պատմության շատ կարևոր հատվածում ենք և մեզանից է կախված մեր հայրենիքի լինել չլինելը։ Եվ եթե մենք չենք ծառայում այդ լինելության համար, մենք ինչպես ենք գնալու այդ հայրենիքում ապրենք, կամ ինչպես ենք նայելու մեր հայրենակիցների աչքերին։ Ինքը իրեն համարում էր, որ պարտավորված է իր ուժեղությունը, իր գիտելիքները, իր իմացությունները։ Ինքը միայն մի բան չէր կարող պատկերացնել, որ կգա մի պահ, որ կդավաճանեն իրեն, հենց իր հայրենակիցները։ Ես մի առիթով ասել եմ այդ հրամկազմի համար և պիտի ճիշտ հնչեցնեմ, որ դա գալիս է հենց գերագույն գլխավոր հրամանատարից, ով ասում էր կասկածում եք, ինչ որ հիշում եմ, այդպիսի հրապարակումներ արվեց և դե մենք փորձեցինք չկասկածել, որովհետև ռազմական վիճակ է և ուզեցինք համոզված լինել, որ այո, մարդը տիրապետում է, թեպետ դժվար էր հավատալ, որ չծառայած մարդը ծառայական այդ չպատկերացնողը ռազմական գործողություններից ոչինչ չիմացողը կարող է կազմակերպել, ասենք այդ մարտական գործողությունները, ի վերջո այդ դիսպոզիցիաները, մյուսները կամ ինչ դեպքում զինատեսակների կիրառելը, դա կյանքը ցույց տվեց, որ հələ դա մի կողմ, տղերքը կարող էին նաև իսկապես ինքնաձիգով միայն մարտեր վարել այն տեղանքներով, որ իրենց դիմաց չափազանց լուրջ զինատեսակներ են գործել, նրանք կարողացել են դիրքեր ընտրելով կարողացել են մարտեր վարել, բայց եղավ այդ դավաճանությունը, ասում եմ դավաճանություն, որովհետև նրանք գոնե Վաչագանի հետ եղած քաջերի խումբը լքված մնացին Շուշիի մոտակայքում, այլևս զինամթերքի հավելում չունեցան, հələ այդ սննդամթերքը մի կողմ, ինձ տղամարդ էին կարող էին մի քանի օր էլ սոված մնալ, բայց
նախատեսվում էր համալրում զորքերի եւ նրանք չեն գալիս եւ այն ընկերներին այն 18-19 տարեկան զինվորներին որոնց վաճառանը հետ է ուղարկել տղաներին ասում եմ իսկ ինքը ինչի մնաց ինքը միանում է փաստորեն այլ գումարտակի տղաների որոնք այնտեղ են եղել իրենց գումարտակը ամբողջությամբ նահանջում է դա գուցե ռազմական հրաման է եղել զինվորական հրաման վերևից պիտի նահանջել ես չեմ կարող ոչինչ ասել բայց եթե նահանջել են ինքը եւ երկու հոգի այդ նույն գումարտակից մնացել են մեկը արմավիրից մյուսը նույնպես էջմիածնից իրենք մնացել են եւ ուրեմն համալրումը չի եղել եւ ես հետո այս հրապարակումներից տեսնում եմ որ Սամվել Բաբայանը ասում է որ մենք այդ զինատեսակները էլ չունեինք որոնցով կարողանայինք ուրեմն համալրել այդ մեր կրվող տղաների շարքերը որոնցի կարողանայինք պահել այդ դիրքերը այդ չունեինք հետ կանչեինք այսինքն այդ ինչքան չգիտեմ անկառավարելի վիճակ է եղել ինչքան ուրեմն անհասկանալի գործողություններ են եղել որ մարդկանց թողել են կրակի տակ եւ որևէ բան չեն ձեռնարկել այսինքն դեռ իրենց հարազատները չեն իրենց հայրենակիցները չեն պիտի մտածեն որ այդ ղեկավար հատվածում զտայրուն հայեր չեն որտեւ իմ համար ցանկացած հայ արյունը թանկ է իմ համար ցանկացած հայ ովքեր նվիրական իր հայրենիքը սիրում է զոհություններ է գնում այդ հայրենիքի համար եւ այդպես լքված է մնում դա միայն դավաճանությունների արդյունք կարող է լինել եւ ես կարծում եմ որ գգորես հետամուտ եմ լինելու ես ամեն ինչ անելու եմ որ բացահայտումները լինեն ես պիտի գտնեմ այդ դավաճաններին ես ասում եմ դավաճաններին որովհետեւ միայն դրա կերպարով չեմ տեսնում դավաճանությունը դա իհարկե առաջի հերթին բայց նաեւ իր հետ համագործակցողներ են եղել Ծառեր հետը հաճ է Նիկոլ Գիտեք, ես չեմ ուզում այդ անունը տալ, որովհետև դա իմ համար պարտության սիմվոլն է։ Դա պարտության սիմվոլ է եւ դա այդ սիմվոլի մեջ ես տեսնում եմ այն հաղթական տղերքին, ովքեր իրենց կյանքը տալով, անմահանալով կան եւ այդ իրականության առաջ ես չեմ ուզում պարտվողների անուններ տալ։ Ես համարում եմ զարթանքը լինելու է երրաբլուրով, ես երրաբլուր, որ ասում եմ այն պատահական զոհերին ի նկատի չունեմ։ Վաճականը մինչև մարտերին մասնակցել է գրել է, գիտեք Արկերը տեղում դիմավորելը եւ զոհվելը հերոսություն իր մեջ չի պարունակում։ Հերոսությունը այն է, երբ կարողանում ես ճիշտ մարտավարություն ընտրել, երբ կարողանում ես ճիշտ դիրքավորվել, հաղթել թշնամուտ, հերոսությունը նա տեսնում է իրական պայքարի մեջ։ Եվ չիմա միայն քաջությունը ես հասկանում եմ, որ բավարար չէ սխրանքներ գործելու համար։ Մարդ կա ինչ որ մտքերից ելնելով կարա կյանքից խռով գնա ինչ որ չգիտեմ ինչի մեջ, էլ չեմ ասում որ շատ ու շատ մեր ջահել երիտասարդ տղաներ պարզապես դեռ ամբողջությամբ չէին տիրապետում այդ զինարվեստին, ռազմարվեստին եւ նրանք իսկապես զոհվեցին, մսաղացի մեջ ընկան ձեր ասած եւ չէր կարելի այդպես վարվել։ Ես հիմա վաճականի շուրջ կան հերոսներ, որոնք մեկ երկու ամսվա ծառայողներ են եղել եւ տարել են մարտական գործողությունների։ Սա իսկապես վերաբերմունք չի, սա իսկապես դաժան մոտեցում է սեփական հայրենակիցների ժողովրդի հանդեպ, չգիտեմ հայրենիքի հանդեպ եւ հիմա որ տեսնում եմ ել ինչ ցավ պետք է մենք տեսնեինք մեր հայրենիքը հողային իմաստով օտարվեց զինվորների մարդկային կյանքերի իմաստով օտարվեց եւ ել ինչ է պետք որ մենք սթափվենք ես մտածում եմ որ այս հիպնոսացումը որ տիրում է Այս հիպնոսացումը որ տիրում է մենք պիտի կարողանանք դուրս բերել մեր ժողովրդին ես սա համարում եմ մեր մշակութային պարտությունը տևական պարտությունը ոչ այս պահական թեպետ հիմա էլ շարունակվում է սրանք ոնց եկան ուրեմն հուզանգ եւ զանգով այսինքն բերեցին մետրոյի շրջակայքում թավալվեցին մի քանի մոլորված երեխեք, սրանց համոզել էին թե իրենք դերասաններ են եւ հիմա արդեն հասել են բարձրակետին, որ պիտի փոշիների մեջ թավալվող ներկայանան հանրությանը, այդպես էլ արեցին եւ հիշում եմ երիտասարդներից մեկը մոտեցել ասում էր աղջիկներ ջան, չի կարելի այսպես վարվել, ձեր ուղեղը հանել են, ժավել են լցրել դրա փոխարեն, բայց միևնույնն է նրանք գումար էին փոխանցել, լուրջ գումարը սպորում, որը երեխեքը, այսինքն նրանք եկան արժեքներ փշրելու, ջարդելու ցույց տալով որ իրենց համար այդ ազգային ինքնությունը որևէ բան չի նշանակում իրենց համար ոչ գրականություն կար արժեքավոր նրանք եկան այդ ամեն ինչը իրական արժեքներից դուրս բերեցին իրենք կարողացան մարդուն մարդ պահող մշակույթը դուրս բերել երկրից ես չտեսա որևէ բան որ ասեմ գիտեք ահա այսպեսի մի քայլ արեցին եւ սա ողջունելի է եղել անգամ երբ հարցակվում էին օպերայում գործող ուրեմն Օրբելյանի վրա ես տեսա որ Օրբելյանը գործ արել է աշխատանք արել է եւ դա ընդունելի չէր գուցե քաղաքական հայացքներ ունեցել մարդը ինչպես հիմա ասենք մեր անվանի բժիշկը իր քաղաքական հայացքների համար
դատապարտվում է։ Սա ուղղակի արդեն համարում եմ պետական հանցագործություն։ Ինձ համար սա պետական հանցագործություն է, սա մեր ժողովրդի դեմ կատարվող հանցագործություն է, սա նույնպես պարզաբանում է պահանջելու, եւ ես մտածում եմ, որ սպառված չեն, գիտեք, մեր ուժերը, ես մտածում եմ, որ բոլորը չէ, որ այդ դրսի լրտեսներ են մեզանում, թեպետ շատ են դրանք, քանակով արդեն շատ են, դրանք ովքեր ֆինանսավորվել են, հովանավորվել են, դե պարզ է, որ ֆինանսավորվողը նաև որոշակի ծրագիր ունի ստացած, որը պիտի կատարի եւ երբեք ոչ իօքուտ Հայաստանի։ Թեպետ նրանք բացատրություն ունեն, որ գիտեք, հիմա այսպես է, եթե մենք այսպես չանենք, ուրեմն մեզ խժռի, ես ինչ պետություն են Նախ մենք լինենք, ինքներս իմանանք մենք ով ենք, նախ գնանք այդ, որ ասում եմ մշակութային Զարտոնքը նաև պիտի կարողանա մեզ ոտքի կանգնեցնել, այո, մենք պիտի ուսումնասիրենք եւ ռազմարվեստի մեջ եղած մեր հզորներին, իսկ դրանք միայն Հայաստանով չեն, գիտեք, եւ անգլիական բանակներում եւ ֆրանսիական հայ զորավարների ներկայությունը եղել է, ինչպես որ ես հիմա շատ անգամ հնչեցնում եմ, որ այդ արսենալի մեջ եւ Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների եւ եվրոպական հայ գիտնականի միտքն է այդտեղ եւ ինչի այսօր չեն ծառայում մեզ, ինչի իրենց երկրին չեն ծառայում։ Գիտե այդ մարդիկ հայրենասիրության նշույլ մեջները չկա, մի ասենք Վիկտոր Համբարձումյանի պես վեհ մեկը չկա, իհարկե կա, բայց չկան են կառավարող ուժերը, որոնք այդ ամեն ինչը կձեռնարկեն եւ այսօրվա գիտնականը, այո, կստեղծի են արսենալը, որը ունենալու դեպքում մեր շուրջ եղած շնագայլերը պարզապես կզսպվեն։ Դե ուրեմն պետք է կարողանանք նայել, գնալ նորից այո հետ եւ նորից առաջ գալ, զտելով առաջ գալ եւ գրականության վիճխարի դեմքեր ունենք եւ ինչը վերջերս էլ ունեցանք։ Մարդիկ ես մի առիթով հնչեցրել եմ, գիտեք մի փոքր պատմվածքի մասին, որ Ռուբեն Հովսեփյանի ամենատակ երկիրը պատմվածքն է։ Այդտեղ այնքան ջերմություն կա հայ մարդու, Հայաստանի շուրջ, այդտեղ պապ, թոր, հեր, բայց այսինքն մի հայկական ընտանիք է եւ այդ կոլորիտը այնպես է Ռուբեն Հովսեփյանը ստեղծել, որ այս քարքարոտ երկրում այնպեսի մեծ սեր է առաջացրել, գոյացրել, որ այդ տանը մեծացող երեխան հասկանում է, որ սա ամենատակ երկիրն է։ Բայց դա մեկ օրում չեղավ, պարոն Մանուկյան։ Երբ որ եկավ իշխանության եւ սկսեց այստեղ այնտեղ կողքից բռնել, ստորացնել, Արցախի 3 նախագահին տանել դատարան։ Հիմա մենք կարող ենք երկար խոսել Մաղեր Գրիգորյանի մասին, թե ինչեր է արել, բայց այնուամենայնիվ երկրապահ փլուզել, ձեր ասած զանգակոմանով եկավ, կրթական համակարգ, Մելինե Դանուզյաններով եւ այլն, էլ չեմ ասում այդ այլանդակ նկարագրով եւ այլանդակ հայերենով բառաֆոնդով, արդեն պարզ է, որ եկել է քարուքանդ անելու։ Ինչու մենք շուրջ ստացվեցինք, ինչու, եթե այսպես ասեմ, 300,000 ընտրող գնաց եւ իրեն դեմ քվեարկեց ընտրողների, այս տղանց թափության ինչ-որ բան է, որ հասկացանք, ուր էր մեր միտքը, խելքը մենք որ շուրջը հասկացանք սա, ինչ ծրագիր է իրականացնում եւ երկրորդ հարցս, արդյոք ինքը այդ կեղտոտ այլանդակ գործիքն է ընդամենը, թե իրականում այդ արժե համակարգի այդ նկարագրի կրողն է, ինքը Նիկոլը եւ իր թիմը։ Ես վստահ եմ, որ բացի դրսից ներմուծված ծրագրերի կրողը եւ իրականացնողը լինելը, ինքը նաեւ ներսում ուներ հովանավորներ եւ լուրջ հովանավորներ, հակառակ դեպքում չէր կարող հաջողել այդպիսի մի քայլարշավով ունենալ նման ընթացք։ Ես հիշում եմ իմ ընկերներից մեկը, ով ասաց, գնում ենք ֆրանսիական հրապարակ, որպեսզի պաշտպանենք Նիկոլին, որպեսզի չկարողանան որևէ կերպ վնասել եւ հաջորդ հանդիպմանը զարմացած ասես գիտես մեզ էին պաշտպանում որ մենք հանկարծ իրեն չվնասենք այսինքն պետականորեն նա պաշտպանված էր իսկ հենց այնպես չի լինում եւ հիշենք ռադիոյի ուրեմն մեր ռադիոտան մուտքը մենք եթե փորձենք ընդհանրապես աղմուկել այնտեղ կմոտենան մեզ կզգուշացնեն կամ դուրս կհրավիրեն դուր ջարտելով ներս էին մտնում այսինքն այդ հոխորտանքը այդ կերպարը ձևավորվում էր մեր աչքի առաջ եւ որևէ կերպ չէր սանձվում Ուրեմն կային հովանավորներ, գուցե հիմա համարում են, որ սխալվել են, գուցե հիմա տեսնում են, որ այդ ընտրության մեջ իսկապես տանուն են տվել, եւ ես պիտի երկիրն է տանուն տվել, այո, եւ ես պիտի մի բան էլ ասեմ, ես ընտրապայքարին սպասում էի, որ այդքան նախորդներ են ասում նախորդներ, որոնք ի վերջո հողերը չեն հանձնել, հողերը պահել են, սկսենք այդտեղից, եւ ինչեր նյութական ինչ կարողություններից զրկեցին երկիրը Դա կարելի է վերագտնել, դա ի վերջո կարանք ստեղծեն, մարդն է ստեղծում դա, բայց այդ թվով մարդկանց կորուստ երբեք չէր եղել նրանց օրոք եւ գիտեք այդ կորուստը նաեւ ինչ որտեղ չիմաստավորվեց այդ
հրամ կազմի սխալ մոտեցումներով կամ վեհերոտ վարմունքով ես գիտեք երբ արդեն առաջի անգամ զինվորներից լսեցի այդ դավաճանությունների մասին երբ Ալիևը արդեն պարատն էր իր կազմակերպել իր Բաքվում ես ասացի Բաքվի պարատի շարունակությունը այդ շքերթի շարունակությունը պիտի լինի Երևանում այն հրամանատարներին այն վեհերոտներին որոնք դավաճանել են զինվորներին շրջազգեստներով պիտի անցնեն հրապարակով եւ մենք պիտի այդ ամոթը խարանենք դրանց ճակատին դավաճանների ճակատին որովհետեւ մենք կարողանանք առաջ գնալ որովհետեւ մենք առաջին պլանում դա Արմեն Սարգսյան կլինի ովքեր մասնակից են եղել այս ամեն ինչի ես կարծում եմ դրանք պիտի լինի իսկ ինչ վերաբերում է այս շարունակությանը թե նա մտածածին է անում թե մտածածին չի անում գիտեք շատ բաներ ես այդ թիմը տեսել եմ որ հաղթական թիմ չի որևէ լուրջ ծրագիր չի կարող ինչը եւ կյանքը ցույց տվեց իրագործել բայց նաեւ մտածում ես Այս չափ չեն ատի իրենց երկիրը ամեն դեպքում մեծացել են Հայաստանում խմել են այդ հաց ինչ է այս ջուրը այդ հացը նշանակում է դա նշանակում է ատել պապուտ Ես գիտեք համաձայն եմ ձեզ իսկապես Սիրել պապիկին Ես միշտ տխրում եմ երբ մարդկանց շրջապատում եմ լինում ովքեր խնձորի ծառ են ձեր բակի չի լինում տենց Օրինակներ են բերում հարգելի Անժելա ասենք այս ինչ եվրոպացուց են ինչ ամերիկացուց են ինչ անգլիացուց բայց շատ քիչեր են օրինակ բերում իրենց հորից իրենց պապից իրենց տատից որոնց երբեմն մի նախադասությունը անգամ այնքան խորհուրդներ է իր մեջ պարունակում որոնցով կարող էր մի ամբողջ եվրոպական երկիր դաստիարակվել մի սերունդ մեծանալ Մենք ուղղակի փորձեցին մեզ զարմացնել, ինչով զարմացնենք։ Մենք հիմա արդեն հակառակն է կատարվում։ Անհայրենիք սլիկա փուճուրիկ ողորմելի։ Բոլոր թույլ մարդիկ հա, եվրոպական անհասկանալի արժեքներ, որտեղ Եվրոպան բոլորովին այլ արժեքներ։ Ճիշտ է, ունի արժեքներ, բայց ես նաև իմ հիասթափությունները պիտի հայտնեմ վերջի շրջաններն էին, երբ արաբները ներխուժեցին Գերմանիա եւ այնտեղ մենք բոլորին հայտնի բռնաբարությունը այդպես համաշխարհային ուրեմն լրատվականներով տարածվեց եւ ընդամենը ինչ ասեցին դե սեռակարոտ արաբներ էին այսինքն նրանք այնքան էին իջել են գերմանացին որ փորձում էր աշխարհի մարդկությանը ծնկի բերել ծնկի այջել ընդամենը մի ողորմելի արաբի առաջ եւ ասում հա ճիշտ է եւ հետո մեկը ավելի լուրջ ուղում արեց ասեց նա վստահաբար չէր տա դատարան որովհետեւ հետո կինը ասը կարող է գոհ մնացած լիներ եւ դատավորը ասել տեսեք ձեր կինը գոհ է ինչի հիման վրա ես դատեմ այս արաբին այսինքն այդքան ոչ հիմա այստեղ էլ է տղամարդու կերպարը կարծես ոտնահարվում է այստեղ էլ փորձում են ամեն կերպ ճիշտ բառը պիտի ասեմ ճիշտ ձևակերպում այդ տղամարդի ֆորմայով այդ քացերը այդ չգիտեմ դրանք ուրիշ բառ չեմ կարող մտածեմ երբ որ օրինակ բայց սա եմ տեսնում ես փորձում են այդ ուժը վերացնել իսկ ես սիրել եմ այն ուժը որը ես իմ մանկության մեջ եմ տեսել մենք Բաքվում որ խաղում էինք այո ուժեղների եւ թույլերի այդ խումբը ձևավորվում էր մի առիթով ասել եմ կրկնեմ հիմա առյուծները ազատություն են ուզում իսկ նապաստակները հավասարություն հիմա ինչ անենք այդ նապաստակների հավասարություն ունենալու համար վերացնենք մեր միջի առյուծներին այլևս թողնենք որ կան շնագայլերը գրավեն մեր երկիրը այդպես չի կարելի դա եմ ասում ինչու մենք չհասկացանք դա հենց այնպես չէ ես իմ առաջին աղմուկը դա եմ Համաձայն եմ եւ դուք ճիշտ եք ասում որ սա մի օրվա բան չի սա տևականորեն եղել է դե հիմա պիտի կարողանանք շուտ տալ շատ հաղթած հրամանատարներն էին լավ թե վատ հաղթած գեներալներն էին լավ թե վատ հաղթած Արցախի հրամանատարներն էին երկրապահի համար էլ որ ասում եք ես եղել եմ ուրեմն երկրապահի որոշ միջոցառումների մասնակից եմ եղել գիտեք այդ ժամանակ էլ սխալներ կան ամեն ինչ կա եւ այդ չես կարող բացարձակ ասել թե հրամանատարը սխալ չի ունեցել բայց նրանք հող են պահել Նրանք հայրենիք են պահել, իսկ կոնկրետ Մանվելի պարագայում նրա ուրեմն խիստ կերպարը օգտագործեցին մեզ մոլորության տարան եւ նրան տարան պատժեցին այսօրվա համար, որպեսզի հողերը հանձնելուց միական կառավարելիքը կարծում եմ ինքը պիտի լիներ եւ նրան զսպելը դժվար էր լինելու, որովհետեւ նա հաճախ հենց առաջի դեմքերին էր ասում, եթե բան ունեն հանձնելու, թող իրանցից հանձնեն, բայց ես պիտի մի ուրիշ բանի էլ անդրադառնամ, որ այս
ընտրապայքարում սպասում էի, որ եւ Քոչարյանի թիմը եւ ինչա պատիվ ունեմ եւ նրանք ովքեր աշխատանք կատարել էին եւ ժողովուրդը ճանաչում էր հանդես գային իրենց սխալներով այսինքն ցույց տային որ այո այս սխալները ունեցել են եւ ավելի շահական դիրքերում էին լինելու որտեղ ի վերջո մարդը սխալական է ես այսօրվա խմբին չեմ կարող ասեմ որովհետեւ ոտից գլուխ սխալներ էին աշխատող մարդը չի կարող չսխալ իհարկե ես հիմա այս ամբողջ 3 տարիները սխալների տարիներ են եղել ես չեմ կարող այս ասենք խմբից պահանջեմ որ իրենց սխալներով հանդես գան դա ուրեմն 3 տարի մեզ պիտի պատմեն իրենց ամբողջ արածը 3 տարի ընտրարշավով պիտի պատմեն այսինքն այն ինչ արել են բոլորը սխալ է եղել եւ դրա արդյունքները տեսանք բայց այդ լուրջ գործիչները որոնք կարողացել են այդ աշխարհի բեմի վրա բեմահարտակում այդ միջազգային կառույցներում Հայաստանը ներկայացնել որպես ընդհանուր այդ մեծ մակերեսով երկիր եւ կարողացել են գտնել դրա կռվանները ինչ էին ասում դա մեզ համար անվտանգության գոտի է մենք երբեք Զանգելյանը Կուբատում մյուսը չենք համարում որ Արցախյան տարածքա կամ մեր հայաստանյան տարածքա անվտանգության գոտի է պահում է Ստեփանակերտը Սյունիքը Երևանը Իհարկե, ուրեմն քանի դեռ այդ հարցը լուծված չի, դա այո, եւ հենց այդպես էլ ասում են, երբ որ կլուծվի, ի վերջո նրանք են հարձակվել մեր վրա։ Հետո շրջանցվեց, հետո 0 կետ, հետո չգիտեմ, անկետ, անբան, ամեն ինչը միանգամից այսպես շուռ եկավ եւ սիրողական մակարդակով փորձեցին ուրեմն խոսել կամ էլի ձայնագրություններից ասեմ ինչ որ հայտարարություններ կփորձեմ դիժիտալ դնելով հասկա, այդպես բաներ չկա։ Այդ գժիտեղ մեզ են դնում իրանց անցկացնում են դրսում այդպես գժերից լիքը ունեն եւ գիտեն ով ինչ է ուզում բայց մեր ժողովուրդը պիտի սթափվի ես ասել էի որ նրանք ընտրելով այդ թիմին ընտրում են իրաց վավերացնում են իրաց մահվան վկայականը ինչու է դիտակցումը չունեցան ինչ տեղի ունեցավ այս ընտրություններին ինչու է 600,000-ը 500,000-ը լավ 200,000-ը կեղծել է անգամ եթե 300,000 ընտրող գնաց եւ ընտրեց ինչու չես սթափվում Անգամ բնազդային բանը չի խոսում։ Չխոսեց, որովհետև Ականքը Թուրքին բերում է իրենց տուն։ Լավ մասնատված էր մեր ժողովուրդը, իսկապես մասնատված էր եւ արհեստականորեն այնպես էին արել, որ երկու ուժերից բացի որևէ մեկը չի կարող լինել եւ կուզեի որ մի հատ վերլուծություններ, լուրջ վերլուծություններ ընթանային եւ տեսնեին ընդհանրապես ովքեր էին Ինքը Պաուլ Հայրիկյանը որպես դեպուտատ հանդես չէր գալիս, որպես падգամավոր ցուցակով չէր հանդես գալիս, բայց ինքը շրջում էր։ Ես զարմանում եմ, ես իրենց ուրեմն խմբում եմ եղել եւ զարմանում եմ մի բանի վրա, որ մարդով իր կյանքն է դրել այս հայրենիքի համար, ազատության, ազորության համար եւ այսօր էլ շատ լուրջ դատողություններով հանդես է գալիս, վերլուծություններով եւ ցույց էր տալիս այն շրջանը, որը մենք կորցրեցինք այս ինչ հնարավորությունները եւ հիմա էլ ասում է ուշ չէ սա անենք, այն անենք, այսինքն մենք այս լուրջ գործիչի խոսքերը չենք լսում։ Այն դեպքում, որ նա ազգապահպան երկիր ունենալու, ազատ երկիր ունենալու համար է ամեն ինչ ասում, օրդորում, падգամներ հղում եւ զարմանում էի, որ շատ քիչ մարդիկ էին ներկա լինում։ Ճիշտ է, կային այդ նվիրյալները, որոնք գալիս մոտենում էին իրեն, մենք դեզանով հիանում ենք, էսենք, բայց ես գիտեմ, որ ուրիշ երկրներում իրենց այդ ազատության գործիչներին ինչպես են վերաբերվել։ Իսկ Հայրիկյանը շատ շուտ զգաց, որ թիմը, որը եկել է, ուրեմն ժողովրդի համար չի ծառայելու, որովհետև ես սահմանադրական խնդիրները դրեց, նա օրեր անց, ընդամենը, ես հիշում եմ 8-9 օրեր ընդամենը անցել, նա հայտարարություն արեց այդ դուխովը գլխիցը թանի եւ գրիկ դեպի եւ սա հիշում եմ եւ ուրեմն ես մտածեցի որ կա մի լուրջ սխալ որտեղ դեպիլ չէր հա եւ Հայրիկյանը դա նկատել էր եւ շատերը դեռ չէին նկատում նեղանում էին չգիտեմ գուցե նաեւ ծանր խոսքեր էին հղում չէ գործողությունները տեսնելով Նիկոլի իշխանության միայն դեբիլներ չէին էլի դեբիլը մեղմ ասած էր Հա, հնարավոր է որ այս խորքում կան դավաճանություններ, ես հիմա չեմ շտապում վերջնական հայտարարել, ես սպասում եմ որ բացահայտումներ ես մարդիկ առաջինը մենք բոլորս հետ այդ իրավունքը ունենք Ես պահանջում եմ, բայց ես չեմ շտապում մեկի վրա ամեն ինչը ուրեմն այդպես սևեռել 8 ամիս արդեն անցել է եւ Չկա որևէ դավաճան, բայց ես գիտեմ որ Շուշին ինչպես դատավարությունը ինչու է բաց Ինչու դուք տարածքները հանձնել եք արդեն մենք դրա մասին չգիտեինք հազար մի հարցեր կա ճիշտ է ոստիկանները մեր լրատվականի դռները թակում երբ որ մենք այսպես ասում ենք ախր մենք այդտեղ խոսում ենք գիտենք դու այդ տականք արդեն 6 շրջան հանձնել ես այն մի տականք Արայիկ Հարությունյանն հետ ասում ես հաղթում ենք
Եվ այլն, ես այս բազմաթիվ Այդ բոլոր խաբեությունների համար պիտի պատասխան տան եւ կարծում եմ ժամանակը հիմա ինչքան էլ լինի, ես կարծում եմ ժամանակը նախ անցել է, այսօր քանի որ նորից իշխանության է եկել այն խումբը, որ այս ամեն ինչի հեղինակն է եւ իր օրոքեն այդ դավաճանությունները կատարվել, այդ հողի հանձնումները, մյուսը, չեմ կարծում թե շուտ բացահայտումները կլինեն, բայց այս խաբեությունների պատասխանը տալու են այդ արյունը այս հաղթականների չի մարսվելու Եվ պատրաստ եմ ես միջև ցանկացած խնդրի առաջ, չգիտեմ, զենքերով, անզեն, գաղափարներով, ինչերով գնալ եւ հասկանալ։ Ի վերջո, այս ինչ ում դավաճանության արդյունքում մենք ունեցանք այսչափ կորուստներ։ Ինչու լքվեցին են քաջերը, որոնք վերջի պահին կանգնել էին Շուշիի դեմը պահելու։ Իմ զավակը ինչի հիման վրա էր մնում, երբ նրան ասում են գիտես արի Ստեփանակերտից պահենք Վաչագան, այս դիրքից պահենք, այդ պահին ինքը մեկին վերավոր մեկին էր բերել ուրեմն Ստեփանակերտի ժամանակավոր այդ հոսպիտալ եւ մայոր Ղազարյան իրեն առաջարկում է, այդպես ասում է, չէ, ես իջնելու եմ։ Նա քիչներ, որտեղ այնտեղ էլի տղաներ են եղել եւ նրանցից մեկը վիրավոր եկել էր Երևանի հոսպիտալ, զանգել է ինձ, ես իրեն դեռ չէի ճանաչում, զանգել եւ տղայիս էր գովում, ասում, խոսում, դա իմ համար կրկնակի ցավ է այդ ամեն ինչը, երբ մարդ, ով որ տիրապետում է այդ ռազմարվեստին եւ այդպես լքվում է։ Այդ չի կարելի, չէ, ի վերջո սրանք կյանքեր են, որոնք ետ չեն գալու, դուք ետ չեք բերելու դրանց եւ պատասխանը շատ դաժան է լինելու է ռազմական օրենքի ողջ խստությամբ։ Այդ ժամանակ երբ այդ պատասխանը կտան, երբ այդ դավաճանները իրենց արժանի պատիժը կստանան, նոր այս երկիրը կսկսի առաջ ընթանալ, նոր կսկսի շնչել, նոր իր, չգիտեմ, շնչառական ապարատները կարելի է վրայից անել, արդեն ինքնուրույն կկարողանա գործել այդ ամեն ինչը։ Պատերազմից 10-15 օր հետո ես տարբեր տեղերում փորձում եմ բղավել դռներ թակել, ասել եկեք ինչ-որ մի բան անենք կանգնեցնել, հիմնականում 99% ինձ ասում էին գործ չունես, պատերազմ է, պետք է միայն օգնել չխանգարել, բայց արդեն իսկ պարզել, որ այնտեղ դավաճանական շատ կոնկրետ ինչ-որ բաներ են լինում։ Մենք կարող էինք այդ ժամանակ սթափվել եւ բռնել, հա, իր ձեռքը բռնել է դավաճանական այստեղ կամ այդտեղ է ձեռքը բռնել։ Ես չեմ համարձակվի որևէ բան ասել ինչու, որտեվ առաջի շրջանում ես էլ այն խաբվածների թվում էի, թե մենք հաղթելու ենք։ Եվ հաղթելու ենք եւ այդ ամեն ինչը լսելով տեսնում էի, որ տարածքներ ենք թողում, հանկարծ ասում են մարտեր են ընթանում այս ինչ դիրքերում, եթե այդ ինչ դիրքերում ուրեմն մեր զորքը պարտվել է բնականաբար։ Բայց նաև արագորեն կարողանում էին շրջանցել, այդ տխուր մոտիվացիան փոխել եւ միանգամից հաղթականություն հաղորդել։ Եվ գիտեք, ես հաղորդավարով ասում եմ, մեղադրում եմ նաև նրան, անունը հիմա չեմ հիշում, բայց վստահ եմ, որ այդ խաբեության մասնակիցն է ինքը իմանալով, գիտակցելով է ինքը ասում այդ ամեն ինչը եւ նրանք ովքեր կազմակերպում էին այդ ելույթները պարզապես դավաճանում էին մեզ չէին տալիս եւ ինձ հիշեցնում են որ երկրորդ համաշխարհային պատերազմի օրերին ամենադառը պարտությունների մասին ներկայացնում էին ժողովրդին եւ ժողովուրդը տեղեկացված էր լինում իսկ այստեղ խաբեությունների մեջ էր մեր ժողովուրդը եւ կարար օգներ եւ Միացյալ Նահանգներից ընկերս բանաստեղծ Հայկ Հրայրը ասում է գիտես ոնց էինք տրամադրված հաղթական ավարտին ամեն ինչ անում էինք որ հիմա պիտի նաեւ այդ հաղթականությունը տոնենք ու հանկարծ վերջի պահին լսում ենք որ մենք պարտվել ենք եւ գիտեք սա մի պատերազմի պարտություն չէր սա երկրի չգիտեմ անկման այդ մեկնարկն էր որը տրվեց եւ շարունակվում է տալ եւ մենք ելի եմ ասում մեր ընտրությամբ վավերացրեցինք մեր մահվան վկայականը հիմա չեմ մտածում թե չորացել է հայ արգանդը եւ չկան գործիչներ որոնք կարողանան վերաշնչել կան եւ ես շատ ուզում եմ որ համախմբվեն նրանք եւ շատ եմ ուզում որ փոքր ամբիցիաները մի կողմ թողնեն եւ մոռանան այն սխալները, որոնք փոքր սխալներ են դա կլինի ինչ որ առանձին մասնակի դեպքերի հետ, բայց տարածական իմաստով, հայրենիքի իմաստով, ժողովրդի իմաստով կարողացել են երկիր պահել, կարողացել են հաստ պահել եւ հայը հպարտ է քայլել, իսկապես հպարտ է քայլել առանց ասելու հպարտ քաղաքացի չգիտեմ ինչ, բայց մոլորակի ցանկացած հատվածում հայերը քայլել են հաղթականորեն, ոչ թե հիմա որ հպարտ ես ասում եւ ծնկած, ծալված փոշիացած չեն քայլում արդեն սողալու են հասցրել եւ գուցե դա էր իրենց նպատակը որ մոտեցնեն այդ վիճակին գիտեք թույլերը այո ուժեղներին վերացնում են եւ դա ոչ թե մտածելով ինքնաբերաբար որպեսզի ուժեղների ներկայություն չլինի եւ թույլի իրենց գոյանքը իրենք կարողանան ներկայանալի դառնալ ինչպես ասենք կարճահասակ մեկը ինչ որ բաներ է կիրառում որ բարձրահասակ լինի եւ խոսապում է
բարձրահասակ մեկի կողքը կանգնելուց, այդ պարզ իրականության մեջ ենք։ Հիմա մարդիկ, ովքեր եկել են եւ թվում է թե այդ ծրագրեր մտքեր են ասում, դրանք առ ոչինչ են դառնում, որտեղ գործնականում որևէ բան, որևէ առաջընթաց մենք չտեսանք։ Եվ հիմա էլ չենք տեսնելու։ Եվ հիմա էլ չենք տեսնելու։ Իրենք կորցրել 10,000 զավակներ են կորցրել, 500 գերի ունենք այս պահին, 1000-2000 անհայտ կորածներ ունենք, պարկերի մեջ հայտնված ոսկորներ ունենք։ Դա իսկապես մահացու է, ամեն ինչ ասում եք, ես հիմա չեմ ուզում լրջորեն մոտենալ այդ մտքերին խելագարվելու, այո, կարող է դա խենթացնել մեզ եւ իրենց ժպիտները իհարկե ավելի լայն կդառնա, որովհետեւ իրենք հարգելի Անժելա, մի բանում համոզվեցին, այս ժողովուրդը, մեր ժողովուրդը մարսեց ամեն ինչ, ժողովուրդ, որը տևականորեն զրկված էր իր իրական մշակույթից, ժողովուրդ, որն իր իրական արժեքներն է շրջանցել, հանգիստ ընդունում է իր երկրի կործանումներ, իր ազգային կործանումներ։ Ինչ է կատարում։ Դե մենք պիտի այդ գենը արտնացնենք։ Պոետը հաստատ ավելի հեռուն է տեսնում կամ ավելի վերևներն է ու ավելի խորքերն է։ Իրականում ինչ կատարվեց եւ ինչ ունենք ասելու այն մարդկանց, որ չգնացին ուղղակի այս ընտրության կամ գնացին ու ասեցին, այո, այս ձեռքը ողջունում ենք, որ բերեց 500 գերիների, 1000 գերիների, 10000 զոհերի, կամ այդ ամեն ինչով հանդերձ, ուղղակի երկիրը տվեց։ Չգնացողները իհարկե լուր մասնակից դառան մեր կործանման ընթացքին, բնականաբար, որևէ կերպ չեն կարող ասել, որ ինչ-որ լավ բանի նպաստեցին, ոչ, նրանք մասնակիցը դառան երկրի, այսինքն նրանք կողքից դիտորդներ էին, իսկ դա այս պահին հակացուցված է, որևէ հայ չպիտի այդպես մոտեցում ունենար, անգամ, եթե ընտրում են, եթե համոզում ունեին, որ հայրենիք հանձնողների մեջ տեսնում են փրկություն, պիտի գնային նրանց ընտրեին, եւ մենք տեսնեինք իրական մոտեցումները։ Եթե ընտրում էին այդ տարբերակը, ես հայտարարել եմ, որ գիտեք իրենց համար չկա որևէ ազգային նկարագիր, իրենք կարող են այո թուրքին ընդունել, գարեջուր մատուցել, մյուսը, իրենց համար չէ, իհարկե չէ, եթե այն շրջանում երբ հայտնեց, որ բարեկիրթ Ալիևը ես մի քիչ զարմացա, բայց նաև հակառակը չտեսա, երբ Ալիևը զինվորների կերպարներ էր սարքել եւ իր ազգը գնում ծաղրում էր մեր զինվորներին։ Ալիևը լավ գիտի, որ ինքը հայ զինվորին չի հաղթել։ Ալիևի զինվորը գիտի, որ ինքը չի կարողացել հաղթի զինվորին, բայց Ալիևը լավ գիտի, որ հաղթել է այս թիմին, այս ողորմելի թիմին, որը փորձում է հոխոր տալով ինչ-որ արժեքներից խոսել, որը փորձում է իր այդ թիմակիցների մոտ ներկայանալ, որ գիտեք, մենք կարող ենք այս անել, այն անել, ինչ-որ բաներ փրկել, իրենք ոչինչ չեն կարողանում անել, քանի իրենց այդ դրսի ուժերը իրենց պահպանում են, գուցե նաև խոստացել են իրենց ֆիզիկական գոյությունը պահպանել, ես չգիտեմ, ես դրա մասնագետը չեմ, որ եղած ուսումնասիրություններով կարողանամ վերլուծական միտքը ավարտին հասցնել, բայց ես դա զգում եմ, որ նրանց տվել են այդ երաշխավորությունը, նրանք եւ ներսից եւ ուրեմն դրսից, թե չէ այսքան չեն կարող տիրաբար շրջել եւ կործանել մեր երկիրը։ Չես կարող գնալ հանձնած քո հողակտորների վրա եւ այնտեղ այդ բառերը, որ գոռում են, գիտեք, այստեղ արդեն առաջի դեմքով մերժվում է մեր ազգային նկարագիրը։ Այդ բառի համար մարդիկ են իրար սպանել։ Այդ ողջունի այդ կերպի համար մարդիկ են, բայց շատ հանգիստ անցնում է։ Ես մի դեպք հիշեմ, հարգելի Անժելա, երբ կարդում էի գեներալ Լեբեդի հուշերը, որ Գարունում տպագրվեցին, երբ այն շրջանում ինքը պարետեց, ուրեմն մեկը երբ նա հսկում է ուրեմն կայարանի տարածքը, որտեղից պիտի հայերը կարողանային անվտանգ դուրս գալ, մի ադրբեջանցի ուրեմն հայոյում է Լեբեդին, այդ խմբի մեջ եղած մի ադրբեջանցի, Լեբեդը այնքան գեղեցիկ է նկարագրում, պիտի ասեմ հայավարի։ Ասում այս այդ պահին մոռացա, ես գեներալ եմ, ես պարետ եմ, ես ով եմ, ես պարզապես հարձակվեցի դրա վրա եւ մինչեւ այդ ամբողջը ճեղքելով կմոտենամ դրան իմ տղաները արդեն դրան գետին էին գցել, այսինքն այդտեղ մարդկային արժանապատվությունն է խոսում եւ եթե դա չունենար Լեբեդը, ինչպես կկարողանար այնտեղ ինչ-որ խնդիրներ լուծել։ Եվ հիմա եթե մարդը շրջանցում է իր ազգային արժանապատվությունը, մարդկային, տղամարդկային հələ չասեմ, եթե դա շրջանցվում է, ինչու պիտի կարողանաս ինչ անես, բոլոր տեղերում չշրջանցես, վաղնակ կասես, այսքանը եթե չզոհվեին, այս սրանից շատ կզոհվեին, եթե այս հողը չտայի, այսքան զոհ կունենայի, եթե Հայաստանը չտայի, դուք չէիք ապրի, եւ ընդհանրապես դեբիլները կրկնում են, երեք էլ ես հանդիպեցի մեկին, ասում է, եթե
այդ բանը շարունակեր, այսքան զոր կտայինք սա կանեին։ Այս նույն փիլիսոփայությամբ կարան ասեն, եթե մեր ծնողներին չտանք սենց կլինի, եթե մեր երեխեքին չտանք սենց կլինի, այսինքն ես չեմ հասկանում, մինչև երբ է տալը, զիջումը, այսինքն այդքան մորթապաշտ են իրենց մաշկը փրկելու համար պատրաստ են ամեն ինչ։ Եվ մի բան էլ ասեմ, գիտեք, այդ այնքան ծիծաղելի էր, երբ ավարտից հետո ընդունում էր ուրեմն այդ պիտի ճիշտ մեկնաբանում պատկերավոր գտնեմ, որ այդ մեր քաղաքական ճահիճի մեջ եղած ուրեմն բիակները քաղաքական այդ ճահիճի մեջ այդ մակույկներով լողացին դեպի իրենց, չգիտեմ, ծովահենը եւ իրենց ծովահենի առաջ իրենց ուրեմն խոնարհումը բերեցին եւ չգիտեմ պատրաստակամությունը ծառայելու։ Արա դուք հայրենիք չունեք, գնացեք ձեր հայրենիքի առաջ խոնարհվեք, ձեր ազգի առաջ խոնարհվեք։ Փնտրեք են հաղթականներին, որոնք հաղթականություն են պարգևել մեզ, նրանց առաջ խոնարհվեք։ Իսկ եթե իսկապես վերացել է այդ տղամարդու կերպարը, եւ եթե դուք բերում եք ինչ-որ նոր շունչ, ղզիկների ինչ-որ բանակ, որոնք եկել են ցանկացած հայոյան կուլ տալ, ցանկացած մոտեցում, տարածքներ տալ, հայրենիք տալ, վաղը տուն ու ընտանիք տալ, դուք մերը չեք, դուք հայ չեք, դուք եւ ձեզ ուրիշ ազգերը չեն վերցնի, որտեղ ես ուրիշ ազգերը չգիտեմ, որ պատրաստ են այդքան դուք ոչ մի բան եք, օդի մեջ կախված գոյանքներ եք, բայց ես էլի եմ ասում, մեր գենը հաղթական գեն է, տիրական գեն է եւ դարերով եկել հասել է այստեղ եւ էլի հաղթելու է եւ պատիժը այո լինելու է դաժան։ Այս ամեն ինչի պատիժը, իրական պատիժը լինելու է։ Ինչու եք վստահ։ Վստահ եմ, որովհետև հակառակ դեպքում, այսպես, մեր աստվածային առաքելությունը չի ավարտվել մոլորակի վրա, հակառակ դեպքում դա մեր ժողովրդի, մեր պետության ավարտն է, իսկ դրան մենք չենք հասել։ Ես վստահ եմ, որ մեր երկիրը ունի շարունակություն, մեր ազգը մոլորակի վրա չի սպառել իր գոյության իրավունքը, եւ ուրեմն նրանք, ովքեր եկել են դա փոշիացնել, տարօրվելու են մեր ազգի ոտքերի տակ։ Բարձունքը մերն է, տղերքը չկան, բարձունքներ չկա, տղերքներ չկան, բարձունքներն է շարունակում է այս տականքը հանձնել։ Գիտեք, այդ ժամանակ, որ գրում էի, պատերազմի ամենաթեժ պահերն էին եւ ուրեմն 93 թվականն էր, 1993 թվականը եւ պարբերաբար գալիս էին շատ վատ լուրեր, մենք ունենում էինք կորուստներ եւ մարդկային եւ ուրեմն տարածքների եւ փոխադարձորեն անընդհատ ուրեմն փոխ մենք էինք գրավում տարածքներ եւ բանաստեղծությունը, որ գրվեց, իսկապես ինքնաբերաբար գրվեց եւ այդ բանաստեղծության մեջ եկավ այդ հզոր շունչը Հայաստանի, որը դեպի հաղթականություն պիտի բերեր։ Այսինքն չէինք հաղթել։ Չէինք հաղթել եւ դեռ պարտողական շունչը կար, հարգելի անձնա, եւ ես տեսա, որ դա լինելու է եւ եղավ եւ Տիգրան Մեծի պես հաղթական շունչը Մայր Հայաստանի այդ ողջագուրվել ասեմ, հաղթական շունչ բերել ասեմ եղավ, բայց բանաստեղծությունը ինքը ապրում է եւ ապրելու է։ Բանաստեղծությունը ինքը շարունակելու է նույն падգամով։ Խոսքը մտածողություն է։ Նույն падգամով եւ ես մի առիթով ասել եմ, որ տղերքն էլ կան եւ բարձունքներն էլ կան։ Պարզապես այդ ամեն ինչը պիտի վերաշնչավորենք։ Եվ էլի կրկնեմ, ես այո, նաեւ տենում եմ Վաճագանի կրակոցներով եմ Շուշին հետ ստանալու, որովհետեւ այդ կրակոցները նաեւ իր մտքերն են, իր խոհերն են եւ այդ հուլիսի 7-ին իր ծննդյան օրը տպարանեին հրատարակությունը, Արմավ հրատարակությունը գիրքը բերելու է իր, որտեղ իր մտքերն են եւ այդ մտքերի մեջ ինձ համար այնքան հետաքրքիր էջեր կան եւ ասեմ, որ այո, այդ քաջության սահմանին ես չեմ կարողանա հասնել, որովհետեւ այդ բացարձակությունը տևականություն է պահանջում, դու տևականորեն ես պատրաստես քո հայրենիքի համար եւ ֆիզիկապես եւ ուրեմն հոգեպես եւ նա դա արել էր եւ այդ մտքերը կտարածվեն, մարդիկ կկարդան եւ կտեսնեն, ասում եմ, որ ես իմ օրինակով պիտի ձեր միջի ուրեմն այդ թերահավատությունը կոտրեմ։ Ես ցույց եմ տալու, որ դուք ամեն ինչ կարող եք անել, պարզապես հաղթեք ձեր միջի դուրությունը եւ ամեն ինչ կհաղթեք եւ իր օրինակով ցույց տվեց կամ ինքը տեսնում էր նաեւ այն պահը, որ կարող է չլինել մոլորակի վրա, բայց ինչ էր ասում, երբեք չկորցնեք ձեր հոգու լույսը, դա շատ կարևոր է հենց խաղաղ պահերին։ Եվ ուրեմն անընդհատ դեպի երջանկության էր մղում, չէր տանում ողբերգակ եւ ընդհանրապես ճիշտ է, հերոսականությունը իր մեջ, իր խորքում ողբերգականություն չի կրում։ Պարզապես ես որպես ծնող չեմ կարողանում մոտենալ այդ սահմաններին, բայց ես իհարկե վստահ եմ եւ գիտեմ, որ իրենց հաղթական ընթացքը լինելու է մեր հայրենիքում։ Ես ուզում եմ հիմա, չգիտեմ ինչքանով է տեղի, ես շատ հուզվել եմ ես խոսքերից, ձեր էջում էր սա,
ուղղակի աջակցությամբ ուզում եմ նաև այս հետևորդները լսել։ Տրիոլետ բամբուշներ դավաճանների ճակատին։ Այս բամբուշները, որ մնացին, ես ում ճակատին պիտի գամ։ Ում պիտի հետս դժոխք տանեմ այս բամբուշներով, որ մնացին։ Կյանքի այս դաժան ավելվածին իմ բաժին սևը ոնց պատանեմ։ Այս բամբուշները, որ մնացին, որդիս ում կյանքին պիտի գամեմ։ Այս լրտեսները պոռնկացին, իմ հայրենիքն ու զորքը կերան։ Սրանք ունեին 1000 բերան, այս լրտեսները պոռնկացին։ Անթրաշ բախտի այս դիպվածին դարձրել են մեզ ցավի մերան։ Այս լրտեսները պոռնկացին, մեր զավակներին հանգիստ կերան։ Ձեզ հավի նման պիտի մորթեն։ Դավաճանացին ձեր մորթծոցում, պատմության նեխած աղբանոցում ձեզ հավի նման պիտի մորթեն։ Մարդկային բարքերն արդեն խորթ են։ Մեր դեմ հավատի դուրն են գոցում, ձեզ հավի նման պիտի մորթեն։ Դավաճանացին ձեր մորթծոցում։ Ասֆալտի վրա չենք փռելու։ Ձեզ փռելու են ասֆալտի տակ։ Թավշյա բոզերի ծախու ոմակ, ասֆալտի վրա չենք փռելու։ Թուրքի արյունն է ձեր մեջ եռում, առնետ, բորենի ու խեղ կատակ։ Ասֆալտի վրա չեն փռելու, ձեզ փռելու են ասֆալտի տակ։ Եռաբլուրում վիզդ կկտրեն, որպես քաջերին դավաճանած շան, որպես հաղթության առաջին նշան, եռաբլուրում վիզդ կկտրեն։ Իմ հայրենիքը չի լինի անտեմ, դեռ մնացել է հավատի փշրանք, եռաբլուրում վիզդ կկտրեն, որպես հայ ազգին դավաճանած շան։ Գիտեք, դա դեռ ամբողջ ցասումը չի, որ ներկայացնում է, թեպետ դաժան խորեր են, դաժան մտքեր են, բայց ես պիտի ասեմ, որ Վաչագանի ապրած մի օրը, այդ իր հաղթական կերպարի ապրած մի օրը, իր նվիրումի մի օրը, ավելին է, քան դրանց ամբողջ թիմի, ամբողջ, չգիտեմ, հաջողված մասի արածները, այսինքն կորուստները եւ Վաչագանի նմանների։ Ես իրեն եմ ասում, գիտեք, ինքը ինձ համար այդ հավաքականությունն է, քաջերի, որ իր կողքը եղել են, եւ երբ իր ընկերները, երբ առաջի պահ գնացել են եւ եղել են խաղաղ մի մասում, Վաչագանը ասել է, գիտեք, իմ կողքը են հերոսների մոտ, ես այնտեղ պիտի լինեմ, այսինքն նա հենց սկզբից գնացել էր այդ հերոսականությանը։ Եվ այո, երկրորդ գիծը, եթե կհետաքրքրի ասեմ, ամեն ինչով առատ ունեցել է եւ սնունդը եւ զինամթերքը, իսկ նրանք, ովքեր մարտական վիճակների մեջ են եղել, շատ զուսպ վիճակներում են եղել, կարելի ասել ասկետային կյանք են վարել։ Ինչ ունեք ասելու իրենց, ինչ-որ բան ունեք ասելու, այստեղ թեպետ ամեն ինչ ասեք, ինչի է այս տականքը հայր թիմը արժանանում, ուր տարան երկիրը, ընդ որում ցավոք, առայժմ իրենց ձեռքը չեն բռնում։ Ինքը շարունակում է այսպես սողացող կամ լկտիաբար հիմա այս հայտարարությունները, խոսքը, դրանք ամեն խոսք ազդում է իրենց կողմից, որ մարդկային անբարտավանության ու ստորության սահմանները բոլոր իմաստով խախտված են, կարելի ասելիք իրենց։ Ես հայտարարություն արել եմ իմ էջում, որ նաև մի դրական բան եղավ, խառնատինները օտարվեցին ազնվազարմ հայերից եւ մենք հիմա տեսնում ենք որտեղ են ազնվազարմ հայերը եւ որտեղ են խառնատինները։ Գիտեք, ազնվազարմ հայը երբեք թույլ չի տա իր հողատարածքը, իր ազգի ներկայացուցիչը հենց այնպես կորչեն։ Իսկ խառնատինը թույլ կտա, նա չունի հայրենիք, որի հետ խորապես արմատներով է կապված, նա չունի ազգ, որը իր համար թանկ է, նա անգամ պատ ու պապ չունի, որոնց խոսքերից մեջ բերի, սիրի եւ հանուն իրենց սիրո։ Եվ սա իր դերը խաղում է։ Ինչքան էլ կրթությունը, ինֆորմացիան շատ լինի մարդու մեջ, դա չի կարող փոխարինել սիրուն։ Գիտեք, ազնվազարմ հայը նաեւ սրտով է մտածում։ Նաև այդ սիրտն է գործում եւ այդ սիրտն ու հոգին են նաև թելադրում եւ այն ինֆորմացիան, այն խելքը, միտքը, որ իր մեջ կա, ուղղորդվում է սրտով, որպեսզի իր հայրենիքին ծառայի։ Մի առիթով ասել են, որ Վիկտոր Համբարձումյանը չլքեց հայրենիքը բազմաթիվ հրավերներ ունենալուց հետո, որովհետեւ այնքան խորապես սիրում էր իր երկիրը, իրենա չէր պատկերացնում իր գոյությունը այլ կերպ եւ դրան շատ նպաստեց այն, որ ինքը Համազած Համբարձումյանի որդին էր, ով որդու մեջ ներարկել
էր եւ հայրենի գրականությունը եւ հայրենի արժեքները եւ նա ապրում էր դրանով եւ պատահական չի որ Վիկտոր Համբարձումյանը շարունակաբար մշակութային գործիչներին ներկայացնում բնութագրում էր դալիներ ասենք Թումանյան, դալիներ Մարտիրոս Սարյան իր գնահատական նկարից որտեղ նա ապրում էր դրանով նա գիտեր դրա ուժը Եվ հիմա էլ մեր գիտեք Երևանում եթե շրջեն, եթե ասենք ալարում են գիրք կարդալ, գնան Քոչարի արձանի դիմաց կանգնեն, մի քիչ երկար նայեն Դավթին եւ Ձիուն էլ նայեն, այդ առնականությամբ կլցվեն, վստահեցնում եմ, տևական կանգնեն, իրենց այդ կերպարից դուրս գան, իրենց չգիտեմ այդ վախկորած գոյությունը, ստով քողարկված այդ ստի մեջ որևէ լավ բան չի կարող լինել։ Իմ սիրելի հայրենակիցներ, թանկեր, վստահողներ եւ չվստահողներ, իմացեք, սուտը փշրվելու է եւ ինչքան մեծացնենք այդ բուրգը, այնքան մեծ են լինելու ստի այն քարերը, որոնք ավիրելու են մեզ։ Եկեք ժամանակին զսպենք, դեպետ արդեն ժամանակն էլ է անցել, դուրս գանք այդ սուտ իրավիճակներից, այդ ստի թագավորությունից, կարողանանք ապրել իրական, ճիշտ, թանկ, հզոր, հաղթական Հայաստանում, որը եւ իր մրգով, եւ իր մարդկանցով, այս անգամ նորից տարանջատելով ասեմ, ազնվազարմ հայերով, այնքան համով է, այնքան իրական, ապրելի որ նրանցով կարող ենք ունենալ հաղթական շարունակություն։ Դուրս եկեք խառնածինների սուտ ոլորտից, եղեք ինքնիշխան, ճանաչեք ձեզ, իսկ ճանաչելու ձևերը կան։ Մոտեցեք այն մեծերին, առեք նրանց շունչը այդ մաշտոցով, այդ չգիտեմ, եկեք մեր օրերի մեծերին ասեմ, Սարյանով, Քոչարով, Խաչատրյանով, որոնք իսկապես ողջունություն կհաղորդեն եւ դուք կտեսնեք ինչքան մեծ եք դուք եւ ինչքան մեծ արժեքների կրող եք ես այս ինչքան են մանդրացրել սարքել են այս մեր շրջակա չգիտեմ երկրների ձեռքի մանդրադրամ եւ այստեղ այդտեղ տալով իրենց ուզած շահերի համար սպասարկումներ են դառնել ողորմելի վիճակում Եկեք հարգենք մեր հաղթական անմահներին, ես համարում եմ այսօր ամենագործող օջախը Եռաբլուրը, որտեղ նրանց շունչը տարածվելու է, այդ հաղթականությունը այդ քաջերի գալու է, եւ նրանց այրունը, իրական այրունը ապրեցնելու է այս հայրենիքը։ Եվ ձեզ էլ ուզեք թե չուզեք, ձեզ էլ ուզեք թե չուզեք, դարձնելու է Հայաստանի հաղթական քաղաքացի։ Ես մի հարց եմ ուզում տալ, չգիտեմ, դա ճիշտ հարց է թե սխալ հարց է, հայրենիքը հենց այնպես չի, հայրենիքը քո բակի թթի ծառից է սկսում, քո պապերից, պապուպապից, ընտանիքից, հայր, մայր, չգիտեմ, հարազատներ եւ այլն, փողոց, սիրած աղջիկ, բակի ընկերներ, բայց թերևս ամենամեծ ազդեցությունը հայրենիքի զգացողություններ են, տատ ու պապ ու հայր, մայր։ Պարզ է, չէ, ինչ է իր հետ կատարել կամ ինչպիսին է եղել, որ այդպես պատերազմի ապրիլյան պատերազմ, մի քիչ բան չունեք, որ գուցե պետք էր խնայել, հասկանում եք ինչ եմ ասում։ Հասկանում եմ, ես չեմ կարողացել պահել, եթե նկատի ունեք դա, ես փորձել եմ, ես անկեղծ եմ ասում, կան մարդիկ, որոնք ասում են դե հայրենիքներ, կանչում պիտի գնար, կամ մարդիկ անգամ հատկապես որ ցավ առաջի դեմքերին անհայրենիք տեսակն որակը առաջի դեմքերին շնորհակալություն են հայտնում, որ իրենք կան, ողջ են, գիտեք, այդ բաները տեսնում եմ, չասեմ զարուրանք եմ ապրում, որովհետև այդ ծնողներին, որոնք շրջանցելով իրենց զավակի կորուստը փառաբանում են նրան ովքեր այդ կորուստների պատճառն է, սա ուղղակի զարուրանք է։ Ես կարծում եմ խենթացել են նրանք, չեմ ուզում հավատալ, որ դրանք չեմ ուզում այդտեղ հասնել, հասկանում եք, իսկապես չեմ ուզում այդտեղ մոտենալ, որովհետև համարում եմ դա ինձ համար սրբության սրբոց Եռաբլուրը եւ չեմ ուզում անգամ իրենց ծնողների սխալը հանկարծ բիծ բերի իրենց քաջությանը, իրենց, չգիտեմ, արածի վրա, ինչքան էլ որ թեկուզ եղել են զոհեր, ովքեր պատահական իմաստով միևնույնն է զոհ են եղել եւ իմ շատ սիրելի Դավիթ Ամալյանը մշտապես հնչեցնում է, որ բոլորն էլ տիեզերական իմաստով կապ ունեին եւ պիտի ուրեմն այդ իրենց արյունը, իրենց հայրենիքին են նվիրաբերել, որ այս հայրենիքը կենսականորեն շարունակվի։ Այսպես ավարտելով ասեմ, այս իմաստով խոսքս, ես չեմ ներելու որևէ մեկին։ Ես չեմ ներելու եւ գիտեմ, որ կան մարդիկ, ովքեր չեն ներելու։ Ես այս քաջերին, որոնց կարողացան դավաճանել, որոնց կարողացան լքել ռազմադաշտում, դա ամենամեծ դավաճանությունն եմ համարում եւ քանի դեռ չեն հնչել անունները, քանի դեռ ես չեմ տեսել այն դեմքերին, որոնց պատճառով մենք կորցրեցինք զինվոր եւ հայրենիք,
հայրենիք ենք կորցրել եւ զինվոր ենք կորցրել։ Ես չեմ խաղաղվելու եւ համարելու եմ պարտված եւ համարելու եմ անիմաստ իմ ներկայությունը այլևս սմոլորակի վրա, որովհետեւ մեր աչքի եղածին չենք կարող իրական գնահատական տալ, ելուր մնաց շուռ գանք ասում են գիտեք, այս ինչ դրվագ, այս ինչ տվի, તો մեր աչքի եղածը մենք չենք կարող գտնել, այս դավաճանությունը չենք կարող, այն ղարսը թողելուց գոնե հիշում եմ, որ մի քանի հրամանատարներ ինքնասպան եղան եւ դա իրենց գոնե պատվարժանության մասին էր խոսում։ Գիտեք, այս առաջի դեմքն էլ նա շանսը ուներ իր ժողովրդի մեջ իսկապես սիրելի դառնալու, երբ որ այդքան սիրում էր լայվերով հանդես գալ, երբ որ իրան պարտադրեցին, ստորագրել, թող մտներ եւ հայտարարել։ Ինձ նման պարտադրանքի առաջ են դրել եւ իմ ինքնասպանությամբ փրկում եմ ամեն ինչ։ Բայց նա այնքան մորթապաշտ ողորմելի եւ այն որ հայտարարում էր պետք լինի կյանքս կտամ, քո ողորմելի կյանքս մի տոնտանիքին պետք չի։ Եվ դու չկարեցար այդ կարևոր պահին այո, քո կյանքով փրկել շատ արժեքներ։ Եվ դա դու կարող ես իրանալ, դու այդ հնարավորությունը ունեիր, բայց քո մորթապաշտությունը դրան թույլ չտվեց։ Դա քաջի, հզորի, հայրենիքն ու ազգը իրապես սիրողի կայլ կարող էր լինել։ Եվ դա կարող էր անել այո, նման մարդը։ Դու երբեք։ Այստեղ մեկը շատ ճիշտ է նկատել, քանի ձեր որդու նմանները կան, այո, մենք անպարտելի ենք։ Ես միշտ, չգիտեմ, լավատես եմ ուզում եմ հավատալ դրան, որ այդ բարձունքն էլ է լինելու, այդ տաների նման նոր տաներ են առաջ գալու, ու ձեր նման մարդիկ են լինելու, որ այդ խոսքը վերել են, իսկ խոսքի դերն ու արժեքը շատ մեծ է, որովհետև խոսքը, այդ պոետի խոսքը դա ձևավորում է միտք, մտածողություն, դա թելադրում է, հետո դրանից հետո գնում են գործողությունից։ Ես չեմ ուզում հավատալ, որ մենք այդքան մամուլ, անճար, խեղճ ու կրակ ենք, որ պիտի կարողանանք այս տեսակի, արդեն չեմ ուզում որակավորում էլ այս տեսակը պիտի գաում ես այս ջրհեղեղի պես տանի, էլի, մեզ էլ, մեր երկիրն էլ, մեր տեսակն էլ, մեր որակը։ Ես նորից գամ առաջի մասին իմ խոսքի, որ այո, իմ կյանքը երկու մասի է բաժանվում, ես էլի Վաչագանի հետ եմ, բայց հիմա ինքին զողորթում է այլ կերպ։ Ես պիտի խոստովանեմ, որ իրեն չէի կարդում եւ ընդհանրապես չէի ուզում զբաղվել գրականությամբ, չէի ուզում տպագրել նյութեր, բայց պարբերաբար հանդես էր գալիս եւ երբ գիրքը լույս տեսավ, ես անգամ տեղյակ չէի դրանում, Արմավ հրատարակությունը հրապարակեց եւ իր երիտասարդ գրականագետներից մեկը խոսք էր գրել իր ընկերներից մեկը գրքի մասին, հիմա իրեն կարդում եմ, հիմա այո, ուղղորդվում եմ իրենով եւ տեսնում եմ, որ իր հաղթականությունը այո կբավարարի շատերին, որպեսզի կարողանան ինքնիշխան մարդիկ լինել, կբավարարի նրանց, ովքեր հիմա գալիս են եւ ինձ գիտեք, ասում են ինչու թողեցիք, ախր չգիտեիք, բայց իհարկե գիտեի, բայց նա ինձ հրաժեշտել չի տվել, ինքը գնալու օրը ինձ հրաժեշտել չի տվել եւ այդ գրքում իր մասին գրքում կա, ինչպես է գնացել Ինչպես է հարձակվել նրանց վրա, ովքեր պարտավոր էին ուղղորդել եւ նրանք էլ խոստովանել են գրավոր կա, ինձ մոտ ձայնագրված նույնպես, որ գիտեք նախարարությունից պահանջը չկար եւ այդտեղ էլ է զարմանալի, եթե մարդիկ կամավոր գնում էին, այդ պահանջը ինչի չկար։ Այսինքն ինչա, մենք այդքան լավ վիճակում էինք ռազմադաշտում, որ այդ պահանջը չկար։ Այսինքն ստացվում է ինչ, այնքան անկազմակերպ է եղել հենց սկզբից սկսված, որ այո, հաղթականության շունչը այդտեղ չէր երևում։ Եվ հիմա որ ասում են այսօր գծում է, դուք էլ մի բան գծեիք։ Եթե ձեր ուժը չէր հերիքում այդ Ռուսաստանի, Թուրքիայի բանի խաղերի մեջ, դուք էլ մասնակից լինեիք, ասենք այդ կազմակերպչական կամ չգիտեմ նախորոշ խնդիրներում, այդ չմասնակցեիք։ Հետ կանգնեիք, եթե տեսնում եք դուք ոչ մի բան եք, ուրեմն բայց այդ ինչպես էր ստացվում, որ նախկին իշխանությունները, որին այդքան նախկիններ էիք ասում, այդ ինչպես էին պահում, այդ ինչպես էին բանակցում, որ կարողանում էին պահել, զսպել այդ խուժանին մեր վրա հարձակվելուց։ Ի վերջո լիքը հարցեր կան եւ ես չեմ ուզի սիրողական պատասխաններ տալ, բայց ես շատ եմ ուզում, որ վերջապես այն խումբը առաջանա, ովքեր կարողանան այս հարցերի պատասխանները տալ եւ ի վերջո դավաճանները իրենց արժանի պատիժը ստանան ռազմական օրենքի ողջ խստությամբ, դա այդպես է լինելու։ Շնորհակալություն։ Իմ հյուրն էր բանաստեղծ պոետ Խաչիկ Մանուկյանը, ով այս պատերազմում կորցրեց իր որդի Վաչագանին եւ ապրիլի 7-ին նա կդառնար 30 տարեկան։ Ուժ, չգիտեմ ինչ ասեմ։ Ես ասել եմ, որ իր աստուծո ստացած մարդկային ժամանակը փոխեց աստվածային հավերժական ժամանակի հետ, որպես մխիթարություն ինչ-որ բան փորձում եմ գտնել։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Խոսքեր չկան, որ այդ ցավը մի օր կանցնի, այս
մռմռացող ցավ է, ես կարծում եմ, հա, բոլորի համար, բայց մխիթարանքային կլինի, որ մենք իսկապես այդ Շուշիի բարձունքի վրա, չգիտեմ, հատուտում, ռեպշակամես, այդ ամեն ինչը մենք մի օր այսպես գրկենք, ուղղակի մեր ունեցած այն հայրենիքը, որ կորցրել ենք, ես կարողանանք գրկել։ Շնորհակալություն, շնորհակալ եմ շատ։ Ես եմ շնորհակալ։ Ինձ համար շատ ծանր ու դժվար էր այս զրույցը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Արմինե։ Մնացեք մեզ